Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ Զանգեզուրի միջանցքի մասին խոսք չկա։ Այսօր հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարը, փաստացի հերքելով այս մասին արդեն 3 տարի Բաքվից հնչող հայտարարությունները։ Լավրովը վերահաստատել է նաև հայկական կողմի դիրքորոշումը, թե Նախիջևանի ու Ադրբեջանի միջև ճանապարհը պետք է լինի Հայաստանի ինքնիշխանության տակ։ Միաժամանակ պնդել, թե այդ ճանապարհի անվտանգությունը ռուս սահմանապահները պետք է վերահսկեն, մի բան, որին ընդդիմանում է պաշտոնական Երևանը։ Премьер-министр Пашинян где-то сказал, что Армения категорически против Зангезурского коридора. Про Зангезурский коридор никогда речь не шла. В рамках тех договоренностей, которые были достигнуты. Վարչապետ Փաշինյանը ինչ որտեղ ասել է, թե Հայաստանը կտրականապես դեմ է Զանգեզուրի միջանցքին։ Պուտինի, Ալիևի եւ Փաշինյանի կողմից ձեռք բերված համաձայնագրերի շրջանակներում Զանգեզուրի միջանցքի մասին խոսք չկա։ Եռակողմ հայտարարության մեջ, որը ստորագրվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ին եւ որը կանգնեցրել է պատերազմը, ասված է, որ բացվում են բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կապերը եւ որ Հայաստանը երաշխավորում է տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը Արևմտյան Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև երկու ուղություններով եւ որ այդ տրանսպորտային հաղորդակցությունը վերահսկելու են Ռուսաստանի Դաշնային անվտանգության ծառայության սահմանապահները։ Սա փաստացի մեջբերում է այն Եռակողմ հայտարարությունից, որ ստորագրվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ին։ Это вот практически цитата из того документа, который в трехстороннем формате был подписан 9 ноября 2020 года. Հայաստանի վարչապետը մի քանի անգամ, վերջին անգամ անցած շաբաթ հայտարարել է, թե նման բան չկա գրված։ Ոչ մի տեղ գրած չի, որ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետության որևէ տարածքում կոմունիկացիայի անվտանգություն պետք է ապահովի։ Լավրովը մինչդեռ պնդել է, թե պատերազմից հետո Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի առաջնորդները եռակողմ հանդիպումներում քննարկել ու անգամ համաձայնեցրել են հաղորդակցության ուղիների բացման չափորոշիչները։ Я убежден, что альтернативы возобновлению такого сообщения не существует. Եվ ես համոզված եմ, նաև հաղորդակցության բացման այլ ընտրանք գոյություն չունի։ Դրա պարամետրերը նշված են Եռակողմ համաձայնագրում։ Ճանապարհն անցնում է Հայաստանի ինքնիշխան տարածքով ռուսական սահմանապահների վերահսկողության տակ, ինչպես նաև համաձայնեցված էին բոլոր մաքսային և սահմանային վերահսկման ընթացակարգերը։ Ավելի վաղ և Պուտինը և Ալիևը նույնպես պնդել են, թե եղել է պայմանավորվածություն, որ ռուս սահմանապահները պետք է վերահսկեն Նախիջևանը Ադրբեջանի հիմնական հատվածի հետ կապող ճանապարհը։ Մոսկվայը նույնիսկ շրջանառության մեջ էր դրել ջենթլմենական համաձայնագիր արտահայտությունը։ Ամեն դեպքում Երևանը սա չի ընդունում, բայց և հայտնի չէ, թե ապաշրջափակվող ճանապարհի ինչ չափորոշիչներ են այսօր օրակարգում։ Ըստ Լավրովի, կողմերի միջև պայմանավորվածություն է եղել, որ սկզբում պետք է թուղին բացվի, ինչը ըստ ռուսական կողմի քննարկվել է նաև Պուտինի Հայաստան կատարած վերջին այցի ժամանակ։ Լավրովը ենթադրել է, թե այդ պայմանավորվածությունների կատարմանը հավանաբար արևմուտքն է խանգարել, որն ըստ Լավրովի ուզում է Ռուսաստանը դուրս մղել Հարավային Կովկասից։ Պաշտոնական Երևանը բազմիցս է հակադարձել, թե հենց Ռուսաստանն է դրժել և դրժում իր պարտավորությունները։ Երևանը հիշեցնում է, որ հենց ռուս խաղապահների աչքի առջև Ադրբեջանը անցած սեպտեմբերին հարձակվեց ու հայաթափեց Ղարաբաղ։ Արձագանքելով այս քննադատություններին, Լավրովն այսօր կրկին պնդել է, թե տեղում իրավիճակ էր փոխվել Հայաստանի իշխանությունների կամքով։ Ведь в документах, которые были подписаны 20 в ноябре 20 года и в последующих документах, территория Карабаха была характеризована как зона ответственности российского миротворческого контингента. 2020-ին ու դրանից հետո ստորագրված փաստաթղթերում Ղարաբաղի տարածքը բնութագրվում էր որպես ռուս խաղապահ առաքելության գոտի։ Երեք երկրների առաջնորդների միջև եղել է ըմբռնում, որ կարգավիճակի հարցում բանակցությունները պետք է շարունակվեն, որպեսզի այդ հարցը վերջնականապես հստակեցվի։ Եվ մեր զարմանքը մեծ էր, երբ Պրահայում հաստատեցին փաստաթուղթը, որտեղ ասվում է, որ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը Ալմաաթայի հռչակագրի համաձայն։ Ադրբեջան ու Արմենիա признают территориальную целостность друг друга в полном соответствии с Алматинской декларацией 1991 года. Հայաստանի վարչապետը ամիսներ առաջ հակադարձեց Ալմաաթայի հռչակագրին հղումանելիս իր նպատակը ոչ միայն Ադրբեջանի տարածքային ամբողջականություններ, այլև Հայաստանի։
Այդ Ալմատի հռչակագրի մասին, որ այդքան նշում եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին, ես հասկանում եմ, ձեր քաղաքական գուցե ձեր ներքին վարկածն է, որ ես դա արել եմ հանուն Ադրբեջանի, չէ՞, այդ է ձեր համայն դեպս քաղաքական նարատիվը, բայց ես դա արել եմ ոչ թե իմ նպատակը ոչ թե Ադրբեջանի տարածքային, ոչ միայն Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այլև առաջին հերթին Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Արևմուտքի միջնորդությամբ ձեռք բերված այդ պայմանավորվածություններից հետո, սակայն Ալիևը հիմա մերժում է բանակցել Հայաստանի հետ Բրյուսելի կամ Վաշինգտոնի միջնորդությամբ։ Ավելին, Լավրովի այսօրվա հայտարարություններից դատելով, Բաքուն պատրաստ է Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրել Ռուսաստանի տարածքում։ Արդյոք դա նույն փաստաթուղթն է, որի շուրջ կողմերը վերջին ամիսներին բանակցում են Արևմուտքում, և կամ եթե Բաքուն պահանջում է դեմ-առ-դեմ հանդիպումներ, ինչու է պայմանագրի ստորագրումը Մոսկվա տանում, Լավրովը չի հստակեցրել, փոխարենը ընդգծել է, որ չգիտեն արդյոք հայկական կողմն էլ է պատրաստ Մոսկվա գնալ, ըստ Լավրովի իրենք առաջարկ նարել են, բայց դեռ պատասխան չեն ստացել։